սեպտեմբերի 19-նալ վերկյամա արամաս արամզուվալինիա եկալ, ես էլ ջղայնանում, ես ասում արամբալա, գյամելի, տես կզման ինչքան խոխեք կան, ես ուզում եմ վերինքը հարմարվար այդ իրավիճակ այն ծառայության այդ ամեն ինչին ինքը հարմարվար ու արամը ասում մամա ցավը տան, ես քեզ կարոտում ու մենքան շատ ում կարոտում, մենք ես ուրան ինքան շատ ում կարոտում, ուրան բացակայությունը ես մենք շատ ում զգում, ժամը 7:15, հենց վեր մի հատ տրակուց կար, ուսում ես ինչա կատարվում, մաման թա, բեշ մի բան, որի նորմալա, ասում վայ, չէ, սա ուրիշ բանար, ու երում կենում, կյամ բալկոն մովենը կենում, ու այդ պահին վեր մի հատ ես ենց տրակում, ասում վայ խոխաս, տղաս 5-րդ պաշտպանական ունար ծառայում, 18 տարեկան, 2 ամսվա զինվորար, արամա, ես ուրա միշտ ամուկայի ասում, իմ ամուկաս, ու ասում մամ, բա ամուկաս, ամուկաս, ասում ալող հրավալ, որ հանգիստ, ասում չէ, ես պետիք եմ արամ են կողքը, ես ուրան խոստացալում, եթե հանկարս պատերազմին է, արամ բալա, ես կիլանում կու կողքը, ու 7:40, երկրորդ արկը վերին գյումա, արդեն արամը զոհվում է, բայց դե զոհվում է, ես կիմչում որպես մայրում տա զգացալ, թե որպես ինչ-որ, կիմչում, ինչ-որ, ինչ-որ մի բան ինձ հուշեց, վեր վսյո, արամը ելկավ էր, 30 հոգին ինում, ուղակի որից մինա ողջ մնամ, 29-ը մահանում են, այդ 30-ի մեջ այդ տղան Էդգարը վեր սաղա մնացած ինում, իմ արամս ուրան կլխեն ինգյած այնում, իմ արամս ուրան մարմնավ, այդ խուխեն պակալա, այդ խուխեն կյանք հատվալ, արամը վեր մահանումա, աղբերս մանակյան, դիակ են, կան դումա փոսը, դուսոնում, այդ 29-ը հոգին վեր հանումն, արամ են կրծքին իրա դաջված կանում գայլ, ու այդ ինքը քանի որ մրոտվում է, աղբերս ճանաչին չում չի ուրան, ու այդ անշնչացած մարմինը հսնում է գորիս, ու գորիսում իրան հերձման, հետո ու գիրում գայլով տղա, 175 դրոպ 5 դիակն անում ինքը, ու ինքը տենց տեղից հասնում է մեծամոր, բայց ես հետո կյամ դենկա հանձնում, սանց կիժված մանում կյամ մոր գերավը, ու 25 օր ես ուրան պանդրումում, ու հետո ասում չէ, ես սենց մոր գկինալ ապեն չին, ես ինչ ու մին ելք պտի ճարեմ, ուրիշի միջոց հավկապ հաստատեմ, ու հետո կթանում այդ մարդկանց վերը վեր կարային ինձ օգնեին, զանք տամ գորիս, ու խանդրումում գորիս, այդ դատաբժիշկին ես ու խանդրում լի, դուք կարողա գայլավ, դուք կաղանակոլկավ տղայեք տեսալ, շատ ղաշանգյա իմ խոխաս, ինչ ու ասենց, ինքը շատ ղաշանգ տղայա, ես կարում չում գիտակցեմ, վեր այդ մարդը ինչա հասկանում այդ իրավիճակ ես դուս եկած խոխան ղաշանգյա, թե չէ, որտե ուրանք ենքան մրոտը լինում, վեր գյումչում լի, ուրանք անճանաչելի լինում, ու 25 օր հետո ես ուրան վեր ճարումում, ես ինձ ուրխացած լի, կյամում ասում, վայ, աստված ջան, ես իմ խոս ճարալում, ճարալում, ու կյամ մեծամոր, ես գյում թարամ ինքը սաղա, ես գյում թարամ ինքը կա, բայց ինձ թողում չեմ, ես հյուրան դիհակը տեսնամ, որովհետև ասում պետք չի տեսնաս, դու արամ են հիշին ենց, հունց վեր արամը կա, ու մինչև սոր ես հյուրան հիշում ենց, հունց վեր ինքը կա, հունց վեր ինքը կապտու կոնլածա, ես հյուրան միշտ զգում, ես գյում թա ինքը կա, նույնիսկ եթե ես ինչ-որ մի կայլ ուզում անեմ, ինչ-որ մի պեն ուզում խոսեմ, չէ, ես գյում վեր ինքը այդ պատասխանը հինչ ասլան, ու նույնիսկ SMS-ներ ինքը լա ուրկ գիրելիս, մամ ցավը տանեմ, կյանքում վեշ մինին վեշ չի ծարես, մամա ես կու թևերը տում, մամա ցավը տանեմ, կյանքում դու միշտ ինձ իրա հույսըդ կտինիս, ասում լավ բալաս, ինքը իմ մեջ կսալալ։ Մեծ աղբերս զանգատամ կուջիր աղբորս կամոյին, կամոն հետախույզար, կամոպա արամը կավեջ, ասում ա հունց կավեջ, երևի մի տեղ կինի, ասում ա չէ արամը կավեջ, ասում ա դրիման եկ մինչև ես կշանամ դիրքերա, ու կամոն 28-ին էլ կամոն ա զոհվում, կամոն վեր զոհվում ա իրեք դիրքա գրավում, ուրանց ճոկատավ, ու տշնամուն էտ ճակատ-նաճակատ ուրանք հանդիպում ու այս պատերազում շատ քիչ տղաներ կային, վեր մենամարտում են զոհվալ, որից մինը կամ ունա աղբերս, իմ հուջիր աղբերս է, իլել մեծ աղբերսը 44 օր պատերազմից հետո կամավոր, ամեն ինչ հրալա մեր խոցը հետի, վերի ասումի մուրա դուսեք, ասմալոր է, դիսունց դուսկյամ,
քո արամ է թայ խոխ է քնելող, ես տան հանց ցավը տանեմ, ես այդ խոցը ցավը տանեմ, ամբողջ պատերազմի ընթացքում մուրադը զենք ա գրալ վերը, այդ խոխը կհասցնեն, ու պատերազմի 44 օրից հետո ականի պայթունից ա զոհվում, վառվում ա մինչև վերջի աստիճան, ու սենց մնամում ես իմ թևերս կոտրված, մեշկս կոտրված, աղբերքս իմ թևերսին, իսկ տղաս իմ հենարանս ալալ, բեր ես սենց հպարտությամբ հենվումի, բայց մենք սենց մնացալում ծնողներիսն հետ, դատարկության մեջ նստած, ու ես կարմ չունի, նույնիսկ եթե կամ գերեզման մնամ սենց քարացած, վնկացած, գիտում չում թա վերին շիրիմին իրա լացինիմ, ես պատերազմը տարավ մեզանա մեր սրտերան պուկեց մեր միակներին, մեր սրտերան պուկեց մեր ամենաթանգերին, մնացի հուշերավ, նկարներավ, ապրում են հուշերավը ինչ-վեր արամնաթողալ, են SMS-ներավը ինչ-վեր ես ուրան կիրումի, ուրան Instagram են, ուրան հեռախոսեն, նույնիսկ ուրան հեռախոսը համարը, նույնիսկ վերականգնալում գցել մի հատ ուրիշ տելիֆոն, որպեսզի ես զանգ տամ իմ տելիֆոնես մեջին ամուկա բալայա գիրած, վերից զանգ տամ ամուբալա ու ամեն օր զանգում տամ, ամեն օր այդ նույն SMS-ը ես ուրան ղարկում ու այդ տելիֆոնը ես յորոնում, ուրան բանանում, ոնցը կարդում եմ, ես այդ տելիֆոնը ինձ գիրում, ես ինքս ինձ հույսում տամ, սփոփում եմ, որ ես պիտի ապրեմ, աշխատում եմ ինձ ուժեղ պահեմ, որովհետև ես ուզում չում լացինիմ, գիտում եմ, ուրան տույլ կիլային չի, որովհետև ես գիտում եմ, ես մի խոխու հետի լացինում, մամաս երկու, ես ուրանց կողքեն մինձևի ինձ ուզում զսպեմ, ինձ ուզում ուրիշ ձևի պահ, ուժեղ պահածինիմ, բայց մինա, ես ուրանց մինա, ես շոտ ում կարոտում, շոտ ում նաղվում, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ 18 գարունաս, ինքը ինձ էտի մնանա միշտ իմ ամուկաս, ինքը ինձ էտի միշտ մնանա իմ ուժեղ տղաս, իմ 18 գարնան միակ լուսավոր կետը, ու ես ուրան միշտ հիշլանում 18 տարվա իմ հիշողությունաս, ես ուրան միշտ հիշլանում որպես նհենց ունց վեր կա ու ուզում չում ընդունեմ վեր տա անցյալա, ուղակի քանի քինամում, քանի ավելի շատ ում տանջվում հոգեպես, ու ես կարեմ չում ընդունեմ վեր ինքը կավեջ։ Չորը մար պրակտիկ սկսала, ինքն եմ կացալ ու խոճապի մեջ, ես էլ հոսպիտալում եմ աշխատել ասել։ Նախտուս ընկել ես կուտով, հղեցը իմ խոխաս կորնամ փնած բակերացրում, տեղ մի ավտոյա պտահ։ Երեխոս լանը ստացրել եմ ասում հի դացավ տան, քինա կսապատ ես հոսպիտալում վերի մեկ։ 44 օր եմ քենը քլեր հետ կրակի մեջ, առաջի օրին թա ինչ միրավորնեին եկալ, ծրքերն են կտրած, աշկուտիս եկալ, եվա ուժս կինոն ես մեզ չեն են չիլալ ես տղիք, ինգի դամ ես ինչ ասեմ, տար բեր ձևի պեն էր եմ տեսալ, ծավը, ամը ինչ մուկ տեսալք, մենք վար քոնը մուսիս է ժորնալ ու մանցքի քոնս են չտանը, բես մորանակ ամտա, տեղ չիլ է տապնը քոնի լիսնե, 44 օր եմ կարունակ հացեց եմ դիմ, կաբուտ հոգնալ էլ չենք է, միրացալ ես իմ նա վիրավորած ես կորնավ կրնած, ին հիլի կալկլող ուստերը, դողտուր եկատա, խետ արետ ատա դիշտ ասան, բա վիրավոր ուստող եմ դիսկյան։ Դե ձև, կանիսին ես աշկերնում պակալ իմ ձրքերոց, մահացած, բար ինչ սար էր տղեք, ինչ ասաց կեզ ինգի դամ ես գրուչ, եթե շողոցին իմ իստ մասուտում մանեկա։
ամեն աստծոր ահաչումս վեր հանկարծք ու փոխվել վեշպենին ի վեճ։ Ամեն մեկի հետ այդ ապրումը տանումս, պատկերացնումս վեր տա հանկարծ կարող ակուխատինի, հանկարծ թողես վեճ վեշպենի վեշպեն պտահել։ Մյուսին տա անբացատրելի երևույթ հատա, կարել չիս բացատրիս կո ապրումները այդ պահի դրությամ։ Մեզ բուժքույր այլ էլ ռանիմացիայի բուժքույրն էլ, ամեն մի զինվորին ռանիմացիան ունելիս ինքն ՀՏ լացային ու սկլող հոշոյում ասում լացմելն է, տենց մելան էլ ուրջլի դա, իր այլ խոխանել այլ մադարես ծարայլիս, այդ ապրումները շատ վատ այլ տանելիս։ Ամեն բա դու ապրումս այդ ապրումները, բայց կարմ չես բացատրիս, դա հնարավոր չի այդ բացատրությունը տաս։ Հիմնականը բան բոշկից ծամայլուտ են պենից վիրավուվազնեին էլ ասկողուշնի էլ էլ սաղ անտանելի ասկողքի քարել եմ, դաժե դույս էլ չնք տվալ է շատերինը։ Հիմնական ասմր ճաղածը կարիս բուժիս, բայց է այդ տամնա ընթացքում էլի, դրանից հետո իրակ հերացնեն այդ ասկողքի քա։ Մեզ մի հատ էլ ծանր վիրավոր իլելա ողնաշարից, ողնաշարից ասկող կան մտալա, բայց ցավոք սրտի այդ զինվորի կյանքը մտկրեց հաճախակին, շատ ծանր վիրավոր այլել, ինչքան էլ պայքարալ մեր բժիշկն են, բայց դեռ չպեշ մի անգամ կրեց հաճախակի 2001 թվի երեխա էլ, այդը միակ զինվորն էլ էլ վերմունք կրեց հաճախակին, ու տենց նիրահատությունների ժամանակ մունք ապշե կորուստ ունեց հաճակ, առաջի դեպքն այլ էլ մազորետ ես 16 թվիներում մասնակցալ, երի ստաղում իլ այդ ես վեշին տեղքեց աչում, բայց պատկերացրաչում իր ոգից վերդը հենց գինի ու ես չապի, ես մաշտաբի, մեծ մաշտաբի կարովային էր, ու մեր այդ թիվ չի լել, կարան, ու թիվն էլ չում հիշում հիշկան իրավորն է ալել, ու դաժը թիվ չում հիշում հիշկան սող իրավել մեզ, դե համենակ կլող տիսսոնում տսնումս, հինչ սերծումս, հինչ սպերաղս մազողում է լել, ենքան զոհերի թիվը ենքան շատ ալալ, կան վիրավորներին իր անտաների էլ մեզ, մոր գումսկի դաժատ այլ չի մել, դե ավորի հետ կնեց։ Ես իմ տղես վերասուր տեղենց մելանելի հետ դեռ շտեղս կյան պարձաղը, ասմա դու գյումս մենք իչքան խոխենքան կուրցրալ, իչքան հնգերուքը մի ես կուրցրալ, դու ոնց ուսին ձասում ետ դեռ, հայդրութ ուրանք շարջապակման մեջ են լել 7 օրը, Ջաբրայելից եկալ ընգել հեդրուտ, այդ պահը իրեն հետի շատ պիս էլ էլ, անթատ սաղ գիտելիս ընլել, բայց ես գիտելիս չում էլ, վերտաժը ինքը հենա հեդրուտի, պատահական մեզ սհորող պորխոխայ է վիրավորվալ զանգը մտվալ արձրալ, ասմա հանքրուկյումս վեր կամանց, կամանց ուրենց մի հատ բուշքույր այլ էլ, սենց մի հատ կածանանը հաշտվալ, այդ վննավ, այդ կածանան զորավ եկան դուս եկալ էլի, ուրեն հետի տետա շատ պիսայում, անդհատ տա ինքը հիշման, դաժը նկարն է ունենք վեր, ասմամամ տես մին ձևի, դաժը են կարգի վեր դիակն են կրեցալ չան դիսոնին, զորավ իրանքը նուրենց պրգալ, շատ ծանրատան, մի արձակ ուրդակեցալ ծելի մի օր, կեցալա երաբլուրում ծելի մի օր, ես մին ձերից է մին ձերը, ասմա ես ծավը մապրում վերի դարնություն այի իրոքից սա, մզետի մեր հայազգին հետի։ Ամեն օր ամեն վարկյան ասմս հահենը, սե հաղթումնք սա, բայց սպասումս, տսնումս վեր, վեշպենի հսնում չս, հաղթումս բայց ենանում են մտոմ արդեն Ստեփանակերտ, ինչ հաղթս։ Կամ կյամս առաջիտ վերա աձոն, վեշգյումս առաշքինես, վեշգյումս վիրավորը դիորոնես ետ դեռնաս, առաջիտ մշին են տարակում, անտանելի այլ էլ կյունչում գիտամ, ես
թե 92 թվից մինչև մենք համ 92 թվին 13 տարեկան եմ լալ տա այդ ամենը հիշում ու բայց սա հեշտ չի լալ դեղ եմ ախտեմ ես իլալ եմ ին ալազան ին գրատ կամ պուշկա տիմի պեն այլ էլ դե մենք 16 թվին վաբշե ուրիշ պեն սա էլ 20 թվին էլ վաբշե անտանելի զենքեր մեր մուկտա մեր հիշողություններից տա հնարավոր չի ջնջել դեռ մենք 3 պատերազմի մեջ ապացած գյումջս ինչի մեջ ավասնցում է դա ինչ գինի ինչ չինիր գյումջ ցավը շատ պիս բայց դա մի նամուկ են են ազգնանք որ նորից մեկանք նորից զրոյից ենք ուզում սկսին հայը մի պատար ուրիշ ազգա ամեն ինչն է ստեղցվել անա մեզ հետի ունք ասում նորից մասում հայ ազգը 92 թվից վեր եկալ այսքանը նորից ստեղծալ նորից եկալ այրված չենք սես շենքը այրված չենք հալալ շինել չենք եկալ մեջ ինկացալ նորից տոն տիրել մին ամունք նենց ազգնք վեր աշխատլանք նորից տինինք մեզ մենակ պետք ավեր խաղաղություն նի վեշ մին բեն չինի մեղ կնես խոխենքը նորից չի ես կան մայրերը նորից դարնություն ստնկարի մեզ էլ էտ կանում է մենակ խաղաղություն ուզում ամբողջ աշխարհի գյուղջում ինչ որ մի հատ լավ պեն լավ լուս պեցվի ասեն վեշ մի բեն էլ իննան չի սայա, թե ես Ղարաբաղ ես միտքեն ամենացալ, գուն ես միտքի մեջին, տաղավարվինք լավ ապրինք, խաղաղ ապրինք, վեշ պեն ինի վեջին։